Մրցանակ է ստանում Էլբակյան կրթահամալիրը, կրթության ոլորտում նոր մտածողության, արժեքահեն միջավայրի ձևավորման և սերունդների կրթությանն ուղղված հիմնարար ներդրման համար։ Հարգելի ներկաներ, տեղեկացնեմ, որ նաև մրցանակի է արժանանում Էկոփեն էկոլոգիական գրիչները, էկոլոգիական պատասխանատվության, կայուն զարգացման, գաղափարների տարածման և շրջակա միջավայրի պահպանությանը միտված նորարարական նախաձեռնության համար։ Մրցանակ է շնորհվում Արման Պետրոսի Ամիրխանյանին, պրակտոլոգիայի ոլորտում բարձր պրոֆեսիոնալիզմ ունեցող բժիշկ։ Վարդան Խաչատրյան, վիրաբուժական վարպետության առաջատար, կյանքեր փրկելու և վիրաբուժության ոլորտում բացառիկ նվիրում ցուցաբերելու համար։ Անահիտ Գեղամի Գևորգյան, պրակտոլոգիայի ոլորտում վստահելի մասնագետ, բարձր պրոֆեսիոնալիզմի համար է պարգևատրվում։ Տիգրան Մուրադյան, ժամանակակից իմպլանտոլոգիայի առաջատար, ստոմատոլոգիայի ոլորտում նորարարության և բարձր պրոֆեսիոնալիզմի համար։ Լիլիթ Գրիշայի Այվազյան, տարվա լավագույն ռենտգենոլոգ, ճառագայթաբանության ոլորտում բարձր պրոֆեսիոնալիզմի և գիտական մոտեցման համար։ Ժորա Ջհանգիրյան, բարձրագույն կրթության զարգացման առաջնորդ, կրթության ոլորտում բացառիկ ներդրման համար։ Մրցանակը կստանա Դանիել Ջհանգիրյանը։ Լիլիթ Մաթևոսյան, Mental Lab, մենթալ թվաբանության առաջատար դպրոցների հիմնադիր, մասնագիտական նորարարության և կրթական ոլորտում զգալի ներդրման համար։ Բարի երեկո բոլորին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նման գեղեցիկ միջոցառում կազմակերպելու համար։ Շնորհակալություն Պարլամենտ ամսագրին, հանձինս Գայանեի գլխավորությամբ բարձր նիշը, նշաձողը պահելու համար։ Ես ցանկանում եմ ձեզ էլ ավել բարձրունքներ, հաջողություններ։ Շնորհավոր ձեր 15-ամյակը։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել Պարլամենտ ամսագրի հիմնադիր տնօրեն Գայանե Ջհանգիրյանին, մեզ ընձեռնած այս մեծ գնահատանքի համար և մրցանակ ստանալու համար։ Մաղթում եմ ձեզ նորանոր հաջողություններ և վերելքներ։ Հատուկ շնորհակալություն եմ հայտնում ձեզ, մեր գեղեցկուհի Ջհանգիրյան, որպես գլխավոր խմբագիր, բազում վերելքներ եմ ցանկանում ձեզ, երկար տարիների բեղմնավոր աշխատանք։ Շնորհակալ եմ շատ ձեզ։ Ձեզ բոլորին, ճիշտ ասած, անսպասելի, բայց շնորհակալություն ձեր ամսագրին, ձեզ Ջհանգիրյան, շատ շնորհակալություն ձեզ։ Ողջունում եմ բոլորին, սրտանց շնորհավորում եմ Պարլամենտ ամսագրին նրա ամբողջ աշխատակազմով, նորանոր վերելքներ և հաջողություններ, շատ զգացված և շնորհակալ եմ ուշադրության համար։ Բարի ողջույն բոլորին։ Նախ և առաջ շնորհակալություն բոլոր կազմակերպիչներին այսօրվա միջոցառման և ուզում էի նաև շնորհավորել բոլոր մասնակիցներին այսօրվա։ Թող 15 տարին դեռ, ինչպես ասացինք, սկիզբ է, թող լինի շարունակություն և անվերջություն։ Շնորհավոր բոլորին։ Բարի երեկո, հարգելի գործընկերներ, հյուրեր և Պարլամենտ ամսագրի հրաշալի թիմ։ Այսօր իսկապես տոն է, շնորհավորում եմ Պարլամենտ ամսագրին իր 15-ամյա հոբելյանի առթիվ։ Սիրելի Գայանե, սա ձեր երկար աշխատանքի փայլուն արդյունքն է։ Ինձ համար մեծագույն պատիվ է այսօր ստանալ մրցանակը, հատկապես կրթության ոլորտում նորարարությունների համար։ Պետք է նշեմ, որ Mental Lab, մենթալ թվաբանության դպրոցների ցանցի մեծ թիմի համար սա մեծագույն պատասխանատվություն է և շատ շնորհակալ ենք այս գնահատանքի համար։ Մենք հավատում ենք, որ յուրաքանչյուր երեխայի ներսում կա հանճար, իսկ մեր գործը դա բացահայտելն է։ Շնորհավորում եմ բոլոր նրանց, ովքեր այսօր մրցանակ են ստանալու։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Ես Արտակն եմ Էլբակյան, Էլբակյան կրթահամալիրի և Էկոփեն ընկերության հիմնադիր տնօրեն եմ։ Գահանեին խորին շնորհակալություն եմ հայտնում, Գահանե ջան, մի քանի անգամ արդեն ոնց որ ես մասնակցում եմ ու ամեն անգամ էլ ավելի լավ, էլ ավելի ճոխ է կազմակերպում ու ինչն է ինձ համար ամենաշատը դուր գալիս, որ կան մարդիկ, ովքեր մի քանի անգամ են մասնակցում, այսինքն մշտապես իրանք իրանց գործի բարձունքում են, ոնց որ ասենց ժողովրդական ասած արխային չեն գնում, մշտապես լավ աշխատում են ու կան մարդիկ, ում ես նոր եմ տեսնում, այսինքն մենք Հայաստանում ունենք կազմակերպություններ, ովքեր նոր են ու արդեն հասցրել են աչքի ընկնել, ձեր աչքին ընկնել, ասեմ, որ ձեր աչքից ոչինչ չի վրիպում, այստեղ բոլոր ամենալավ մասնագետներն են։ Իմ կողմից էլ ասեմ, որ եթե կօգտվեք Էլբակյան կրթահամալիրի դասընթացներից կամ գրիչ կպատվիրեք մեր էկոգրիչներից, հա, կունենաք աննախադեպ զեղչ։ Դե պատվիրելու համար արդեն մեր հեռախոսի համարը բոլորը գիտեք, չէ՞։ 096 88 88 44։